Շարունակում ենք աշխատանքը առաջին լրատվականի ուղիղ եթերում մեզ է միացել տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար Ռուբեն Բաբայանը, բարև ձեզ պարոն Բաբայան, մինչ մեր խնդիրներին անդրադառնալ, վստահ եմ երեք եզրափակիչ հանդիպումը ֆուտբոլի նայել եք, բավական դիտարժան, Արգենտինայի հաղթանակը ձեր սրտով էր թե ոչ? Գիտեք ով էլ հաղթեր սրտով էր, որտեղ այդքան փայլում խաղեր, այդքան փայլում ներկայացումը, եթե կարելի այդպես ասել, բարձ բուն իմաստով, որտեղ կային բոլոր ցիկի բոլոր տեսակի կրքերը, կար ինտրիգ, կար արագ սյուժեի փոփոխություն. Ես գեղեցիկ խաղի կողմնակից եմ և կարծում Արգենտինան բոլոր դեպքերում արժան է, չէ՞ Ֆրանսիան էլ արժանի, բայց եթե սա կարապի երկն էր, Մեսսի, ուրեմն պետք է Արգենտինան հաղթի։ Երեկվա ֆուտբոլային հրավառությունից հետո մի շատ հետաքրքիր գրառում հանդիպեցի Գայան Աբրամյանի էջում էր լավագույն ռմբարկուի Մբապեի մասին, հա, որ Ֆրանսիայի հավաքականում հայտնվել է միայն այն պատճառով, որ իր երկրում կաշառք են պահանջել խաղում ընդգրկվելու համար, իհարկե դժվար է ասել, որքանով է շատ հավաստի այս տեղեկությունը, ամեն դեպքում ես մտածելու տեղիք է տալիս, երբ որ պրոյեկտում ենք նաև մեր իրականությունը, որ կաշառքը համատարած կոռուպցիան մեր երկիրը տարան այն անդունդը և կորցրեց մեր երկիրի դիմադրողականությունը ոչ միայն Հայաստան, այլ նաև Արցախը։ Ֆուտբոլիստ այսպես սահուն անցում կատարենք այս խնդրին, հա, դրապես դուք եք կիսում, որ այս ամենի հետևանքը այդ կոռուպցիան, այդ համակարգային երևույթը։ Դե, ճիշտ ասած, իմ համար նորություն չէր, ավելի շուտ այդ ինֆորմացիան Բայբեի հետ կապված նորություն էր, բայց ես տեղյակ եմ ինչպես է եղել մեզ մոտ, սովետական տարիներին ևս, ուրեմն պահանջում էին որոշակի գումար կարիերան շարունակելու համար։ Բոլոր ոլորտներում ի դեպ։ Բոլոր ոլորտներում, ինստիտուտ ընդունվելու, գիտենք ինչ էր կատարվում բժշկական համալսարանում, մանկավարժական, իրավաբանական ֆակուլտետներում և այլն, և այլն, և այլն։ Նույնիսկ ամենա ոչ այդքան հեղինակային բուհերում, էլի որոշակի ուրեմն համակարգ գործում էր, ոչ բոլորի հանդեպ, ոչ միշտ, բայց ամենայնդեպս գործում էր։ Դա խեղդում է իհարկե իրական առաջընթացը, խեղդում է պրոֆեսիոնալիզմի զարգացումը, որտեվ մարդիկ հասկանում են, որ առաջընթաց կարելի է ապրել միայն կաշառք տալով, կաշառք ստանալով, պաշտոն կարելի է զբաղացնել միայն կաշառք վերցնելու համար, ինչպես մեր մոտ տարածված է ասել, վայելք ունենալու, վայելելու պաշտոնը, հա, վայելել ինչ է նշանակում, այն նշանակում է փող վերցնել, սա հանրային գիտակցություն է, այնպես որ իհարկե եթե մենք ուզում ենք, որ երկիրը զարգանա, սա համար մեկ խնդիրն է, բայց ուզում եմ մի բան նշել, կաշառակերության կոռուպցիայի դեմ պայքարը չի կարող լինել ինքնանպատակ։ Կաշառակերության կոռուպցիայի դեմ պայքարը պետք է տեղավորվի քո քաղաքակրթական ընտրության մեջ։ Եթե այդտեղ նա տեղավորվում է, եթե քո քաղաքակրթական ընտրության մեջ կոռուպցիան բացառվում է, այդ ժամանակ դու նորմալ պայքարում ես։ Եթե դու գտնվում ես մի դաշտում, մի քաղաքակրթական դաշտում, որտեղ դա ընդունվում է որպես նոր, այդ ժամանակ արդյունավետ կիրառել այդ պայքարը, կարծում եմ, շատ դժվար է։ Մենք կարծես թե ձեր նշած երկրորդ տարբերակի մեջ ենք, հա, փորձում ենք արմատախիլանել, բայց գտնվում ենք մի համակարգի մեջ, որտեղ դա ընկալվում է շատ բնական երևույթ և սպիտակ ագրավ Երևալ ինչքան ժամանակ հնարավոր է, չգիտեմ։ Պարոն Բաբայան, մի հավաքակազմ կա այս օրերին, երբ որ մեր հասարակության լայն շերտերին, որոնք նույնօրինակ ֆուտբոլային այս հրավառության որոշակի առօրյայից կտրվում են, ուրախանում են, կամ թեկուս մի փոքր առօրյայով ապրում են, հա, սկսում են մեղադրել ինչ առումով, որ ասում են Արցախը շրջափակման մեջ է, ի դեպ 8 օր շարունակ, հա, եւ դուք այսպես խրախճանքի մեջ եք, ասում են։ Իհարկե ժողովրդին մեղադրել, հա, այսօր կարելի է, թե ոչ, մեր ժողովրդը 88 թվականից հետո Արցախի, Հայաստանի տվեց ամեն ինչ իր զավակներին, հա, որդիներին եւ այլն, եւ որպես Արցախ հայկական մնա, այսօր էլ ինչ է պահանջվում այս հասարակությունից, հանրությունից, ինչ են էլ պահանջում, ինչ պետք է անի, ինչ վարկագից պետք է դրսևորի հասարակություն։ Կամք պետք է դրսևորի,
հրաժարվի հիասթափությունից, հրաժարվի ողբից, հասկանա, որ կյանքը երջանկություն է, որ ես էլ եմ տեղյակ այն բոլոր խոսակցություններին, որոնք վարվում էր նաև այս ամանորի վերաբերյալ, հա, տոնածառը և այլն, Կիևը ռմբակոծվում է, Կիևում տոնածառ են դնում, և հայտարարում են, որ մենք ցույց չենք տա Պուտինին խլել մեր երեխաների երջանկությունը, ուրախությունը։ Գիտեք, ես կարծում եմ, այստեղ հարցը միայն Արցախը չէ, սա մի քիչ ավելի խորը հարց է, սա մի քիչ ավելի շատ ազգային մտածողության հարց է, երբ որ ողբը, ցուկը դառնում են ազգային արժեք, երբ որ գերեզմանատունը, այդ թվում զինվորական գերեզմանատումը դառնում է թատերաբեմ, մենք դժվար ենք ուրախանում, մենք կյանքը չենք վայելում, մենք չենք հասկանում, որ մենք եկել ենք այս աշխարհ կյանքը վայելելու, ուրախանելու համար, ես անձամբ ես ամեն օր նվեր եմ ստանում, անկեղծ ասած, դա այն կյանքի օրն է, որ ես դեռ ապրում եմ, ստանում եմ։ Բայց մենք սովորեցրել ենք, որ ցեղասպանված լինել առավելություն է։ Մենք այդքան ֆետիշացրեցինք մեր պարտությունը և ցեղասպան լինելը, որ նույնիսկ չկարողացանք նորմալ ընկալել մեր հաղթանակը։ Հիշեք, ինչպես էինք մենք այն հերոսական պատերազմական տարիները անվանում, մութ ու ցուրտ տարիներ, այո, դա գիտակցաբար արվեց, ի դեպ, ասում են, դա գիտակցաբար արվեց, բայց դա նաև նստվածք է, հատուկ սենց հողը պատրաստ էր ընդունել այդ ֆերմը, այսպես ասենք, մենք սիրում ենք սկալ, մենք հայի ճակատագիր, հայի բախտ, հայի տխուր աչքեր, հայի ողբ եւ այլն, այս մտնոլորտում մենք լավ ենք մեզ զգում, մենք դրա համար չկարողացանք օգտագործել մեր հաղթանակ, մենք չհասկացանք հաղթանակի ինչը պետք անել, ինչպես է պետք այն օգտագործել, դե ոմանք հասկացան, իհարկե ես հիմա չեմ ուզում կենցաղային կոռուպցիոն մակարդակը բերեմ խառնեմ հոգեբանական վիճակի հետ, որտեվ դա էլ էր հանդուրժելու, այո, հանդուրժվում այն, ինչ որ արվում է, այդ թալանը, ընդ որում, երբ խոսքը գնում է թալանի մասին, խոսք պետք է գնա ոչ միայն Հայաստանի սահմաններ, այն ազատագրված, գրաված տարածքներում ինչ էր կատարվում, հանուն ինչի էին դրանք պահվում, եթե այնտեղ մարդ չէր ապրում, եթե այնտեղ ոչ միայն չէր կատարվում, որովհետև Արցախը գաղափար է, պաստառը գոյություն ուներ, քաղաքական պաստառը, և կարծում եմ այսօր հոգեբանության փոփոխություն պետք է կատարվի առաջին հերթին, պետք է գնահատել կյանքը և հասկանալ, որ դու ապրում ես հանուն կյանքի, դու պատերազմում ես հանուն կյանքի, այլ ոչ թե հանուն ողբի, դու չես պատերազմում նրա համար, որպեսզի ևս մի ուրեմն մեմորիալ կառուցես և տարին մի անգամ կամ երկու անգամ գնաք այնտեղ սկալու, ոչ, կյանքն է պետք բարձրացնել, կյանքը պետք է արժեք դարձնել, և այդ կյանքը պետք է մարդիկ զգան այստեղ ամեն օր, ամեն վարկյան, որ կյանքը շարունակվում է, որտեղ եթե կյանքը չկա, եթե մենք բոլորս ման ենք գալիս և ասում ենք սուք է, այսպիսի վիճակ է Ղարաբաղում, այստեղ, վաղը մի օր կբացվի այդ միջանցքը, միամիս հետո իլի կփակվի այդ միջանցքը, մենք ինչը մեր ուրեմը քաղաքական գիծը, սենց ասեմ, կամ ներքին տրամադրությունը այդ փաստերով ենք որոշելու, չէ, կարծում եմ, կարծում եմ, երկե դա ազդում է հանրային հոգեբանության, չի կարող չազդել, միանշանակ ազդում է, իհարկե ազդում է, դա ասում եմ, պետք է հասարակությունը, պարոն Բաբայան, ասում եմ, պետք է քայլ անի, պետք է ինքը տեր լինի այս իրավիճակին, ինքը կարգավորում մտածի, որովհետև որ նկասում են գործող իշխանությունը, ընդդիմախոսներն են ասում, չի կարողանում տիրապետել իրավիճակին, Արցախի քաղաքական ղեկավարությունը չի կարողանում հասարակության ուսերին է մնացել այդ պատասխանատվությունը, ես մի քիչ լավ չեմ հասկանում դա ինչ է նշանակում, հասարակությունը կարծում եմ բազմաթիվ անգամ ցուցադրել է աջակցությունը և 44 օրվա պատերազմի ժամանակ և առաջին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ և բոլոր հարցերում իր աջակցությունը ցաբերել, խնդիրը հետևյալն է, ցանկությունները և իրականությունը, ինչ դու կարող ես անել,
ինչ մենք կարող ենք անել, ասենք թե ես իմ թատրոնով եւ փորձում ենք դա անել առանց շատ բարձրաձայնելու մեր ոլորտում իհարկե որպեսզի որոշակի ձևով թիկուն կանգնենք եւ ինչ կարող է անել մնացած շերտեր եւ ինչ կարող է անել իշխանությունը եւ ինչ կարող է անել ընդդիմությունը եթե իշխանությունը չի կարող անել ընդդիմությունը առաջարկում է իր ճանապարհը իր մեթոդները Եվ կարծում հանրությունը բոլոր դեպքերում այսօրվա հանրությունը, որը շատ ավելի իմաստուն է, քան այդ հանրությունը դեռ 3-4 տարի առաջ, դա է պահանջում ընդդիմությունից. Բայց կա այդ կարծիքը, հավաքական կարծիքը տեսակետ ընդդիմության ստեղծված իրավիճակին։ Դե եթե ընդդիմության հանրահավաքներին կհավաքվեին տասնյակ, եթե ոչ հարյուրավոր, 100 հազարավոր մարդիկ, որտեղ մարդիկ ոչ թե չեն գալիս այդ հանրահավաքներին եւ չեն արդագանքում ձեր գաղափարներին, որտեվ իրենք քնած են, որտեվ իրենք ազգադավ են, որտեվ ներկապած են, որտեվ մեկնաբանում են, որտեվ այլ պարզապես որտեվ չեն լսում լուրջ փաստարկներ եւ լուրջ առաջարկություններ, որոնց հետեւից կարելի է գնալ։ Մեղադրանքներ ներկայացնել ամենահեշտ բանն է, ամենահեշտ բանն։ Առավել ևս մեղադրանքներ ներկայացնել մեկ աստիճան կամ մի 10 աստիճան վերև կանգնելուց եւ բարոյական մեղադրանքներ կամ անգիտակից լինելու մեղադրանքներ ներկայացնելու բայց դա իրականում որևէ հարց չի լուծում բերեք ներկայացրեք նորմալ ծրագիր ինչպես եք պատրաստվում լուծել այդ հարցը Նրանք ևս մեկ անգամ վերջին Լաչինի միջանցքի շուրջ իրավիճակի հայտարարության մեջ ասում են փոխեք գործող իշխանությունը եւ խնդիրը կկարգավորվի այս ոչ ուղիղ են մեջ բերվում այդպիսի միտքեր են ճաշում թիրախը կրկին հայաստանի իշխանությունը մի քիչ բան փոխել կարևոր է կարևոր հարց է եւ այդ հարցը նորմալ երկրներում միշտ իրագործվում է իշխանությունների ձևով, բայց խնդիրը նա է, որ այդ փոփոխության ժամանակ, նույնիսկ ընտրության ժամանակ, առաջ են գալիս իրենց ծրագրերով տարբեր կուսակցությունները։ Իսկ ես, չգիտեմ, սա նույնիսկ ոնց անվանեմ, այս մոտեցումը փոխեք և ամեն ինչ լավ կլինի։ Այստեղ կա նաև, անկեղծ ասած, որոշակի արհամարանք հանրության հանդեպ։ Ինչ առումով։ Ասեմ ինչ առումով։ Մենք չենք ասում ոնց կլինի լավ, մենք չենք ասում ինչպես դա կլինի լավ, մենք չենք ասում ում միջոցով դա կլինի լավ։ Հավատացեք մեզ, վստահեք մեզ, կարևորը կատարեք այս արևունակարևոր հարցը փոխեք ու ամեն ինչ լավ կլինի։ Բայց դա արհամարանք է իմ հանդեպ, իմ մտավոր ունակությունների հանդեպ։ Ես հանրային կարծիքի մասին եմ ասում, հանրության անունից եմ խոսում այս պարագայում։ Եվ կարծում մարդիկ իսկապես ուզում են լուրջ լսել, բայց փոխել իհարկե պետք է, բայց առաջին հերթին փոխել պետք է, կարծում եմ, մեր ընտրությունը քաղաքակրթական, սա է խանգարում, երբ մենք ասում ենք, գիտեք ինչ, մենք կմնանք այս նույն վիճակի մեջ, այս նույն ուրեմն շրջապատի մեջ, այս նույն արժեքային համակարգի մեջ, Ես նույն քաղաքակրթական ընտրության մեջ, ես նույն դաշնակիցների մեջ, բայց եկեք փոխենք ղեկավարին, այստեղ շատերը իհարկե շատ տրամաբանական հարց են տալիս։ Անց փոխելով, եթե համակարգը մնում է նույնը, որևէ բան չի փոխվում։ Ինչպես 2018-ից հետո տեսենք։ Փաստորեն 2018 թվականից հանրության տարբեր իհարկե շերտեր շատ տարբեր խնդիրներով մասնակցեցին այդ տանուր շարժմանը։ Բայց կարծում եմ, որ մի զգալի մասը, մեծ մասը, գուցե մեծ մասը, գուցե ես սխալվում եմ, գուցե մեծ մասը չէ, ակնկալում էր հենց քաղաքակրթական ընտրության փոփոխություն։ Դրա համար արժեքների հեղափոխությունը կարգախոսն էր գործում։ Բայց երբ ուրեմն այդ հեղափոխությունից հետո առաջին իսկ կարգախոսները եղան, նախ սկսեցին ասել՝ մի համատեք մեզ, ուրեմն Ուկրաինայի հետ, բան հետ, մենք մնում ենք մեր բոլոր պայմանագրերի, ուրեմն տերը, մեր դաշնակիցները, մենք հիմա աշխատացնելու ենք այդ բոլոր մեխանիզմները, յոքուլ, սա Հայաստանի ճիշտ ընտրությունն է։ Նույն կարգի վրա նստեցին ուրիշները։ Ու բերեց կարծում այն բանին, ինչին պիտի բերեր, որտեվ եթե դու մտնում ես ու շարունակում ես մնալ այդ շրջանակում, դու պետք է ընդունես այնտեղի գործող
ներքին օրենքները, ներքին օրենքները։ Եվ պարզ է, որ եվ ՀԱՊՀ-ը, եվ այդ մաքսային միությունը, եվ այդ ԵԱՏՄ-ն, հա, ԱՊՀ-ն եւ այլն, նրանք ունեն ներքին համակարգ արժեքների։ Նրանք այն հետ սովետական, սովետական պետություններն են, եթե կարելի է այսպես ասել։ Նույն մտածելակերպով, նույն մոտեցումներով, նույն մարդու հանդեպ արհամարանքով, որտեղ երբ մենք խոսում ենք ընտրության մասին, հա, մաքուր ազատ ընտրության մասին, այդ ընտրությունը կեղծելու մասին չեն նշանակում ընտրություն կեղծել, դա նշանակում է առաջին հերթին արհամարել մարդուն, արհամարել սեփական ժողովրդին իր կարծիքը։ Ես ուզում եմ բոլոր հարցերանքում դնել, կոռուպցիա եւ այլն եւ այլն։ Ամենաբարի նպատակներով սա նշանակում է, դուք չգիտեք ոնց է լավը, ես գիտեմ։ Ձեզ որ մնա, դուք շատ վատ ընտրություն կատարեք, կարող է պատահի, ես վատ ընտրություն կատարեմ, բայց թույլ տվեք այդ ընտրությունը ես կատարեմ, որպեսզի ես հասկանամ, որ ես վատ ընտրություն եմ կատարել, ես պետք է այդ ընտրության հնարավորություն ունենամ։ Մի խոսքով, դրա համար ինձ թվում է, հանրությունը այդպես էլ չի արձագանքում, ելնելով մի շատ բարդ հասարակ բանից, դուք ուզում եք փոխել կատարողին, չփոխելով համակարգ, այդպես չի լինում։ Բայց այստեղ ասում են, ախոր խնդիրը Արցախն է, Արցախը գաղափար, իրենք տասնամյակներ շարունակ Արցախը որպես գաղափար ներկայացրել են, կամ ինչպես ասում են, ռազմահայրենասիրական պաստառ տվել են Արցախին, եւ հիմա նույնը շարունակվում է, իրենք ասում են, այդ գաղափար հետևից ինչու չեք գնում, ուրեմն դավաճան եք, ուրեմն ուրանում եք Արցախը։ Իսկապես մեր հանրությանը չի հետաքրքրում Արցախը, թե նրանք էլ հասկանում են, թե այդ ռազմահայրենասիրական պաստառի ետևում իրականում ինչ է տակ։ Ես կարծում եմ 30 տարի շարունակ Արցախի հարցը շատ հաճախակի պարզապես օգտագործվում էր անձնական շահեր կամ ուրեմն խմբակային շահեր, կամ համակարգային են, համակարգի, որի մասին խոսեցինք։ Ես շատ հաճախակի եմ գնացել Արցախ։ Ես տեսել եմ, Շուշին սկսվեց կառուցվել միայն Բակո Սահակյանը, երբ դարձավ նախագահ, մինչ այդ մաթեմատիկ չէին խփում։ Ես եւ ոչ միայն ես տեսել եմ գեներալների դվյակները, եւ իմ տղան եւ բազմաթիվ ուրիշ երիտասարդներ ծառայել են բանակում, եւ գիտեն ինչ հարաբերություններ են եղել այդ բանակում, ինչպես էին պարզապես կթվում, այսպես ասած, զինվորներին, իրենց ծնողներին։ Տեսել են ինչ վիճակում է եղել այդ, այսպես ասած, ազատագրված տարածքները։ Ես ամեն ինչ տեսել են, չէ՞ մարդիկ, գիտեն, թե ում էին այնտեղ պատկանում այդ հեկերը, այդ հանքերը եւ այլն, եւ այլն, եւ որպես ինչ էր դա ընկալվում, ում համար, որոշ մարդկանց համար Արցախ իսկապես գաղափար էր հայրենակիցներին պաշտպանելու, իրենց թիկունք կանգնելու, ուրիշ մարդկանց համար, որոնք ունեին այդ լիազորությունները, դա պարզապես կողոպտելու և անձնական խնդիրները լուծելու պատրվակ է։ Իսկ որ կողոպտիչը, որ կաշառակերը, որ գողը ասում է, ես գողանում եմ հանուն նրա, որ գողանամ, հանուն նրա, որ հարստանա։ Սրատակ միշտ դրվում են հայրենասիրական թեզեր։ Տոլստոյը ասում էր, որ հայրենասիրությունը սրիկայի վերջին անգրվանն է, իսկապես այդպես է, ամենամեծ հանցագործությունները արվում են հենց այդ հայրենասիրական լոզունգների տակ։ Հայրենասիրության տակ կարելի է մարսել կարծես ամեն ինչ։ Դուք նկատեք, նույնիսկ մեր մոտ հանրային քննարկումների, կարծիքների շրջանակում հաճախակի որպես գնահատական հնչում է ոչ թե ինչ լավ, ասենք թե բժիշկ, ինչ լավ ինժիներ, ինչ լավ դերասան, ասում են հայրենասերը, անգրագետ հայրենասերը ում է պետք, ամենամեծ վնասը հասնում է կիսագրագետ, անգրագետ մարդ, բայց մենք չենք գնահատում մարդու մասնագիտական կարողությունները, մենք գնահատում ենք իր հայրենասիրությունը, ինչից ելնելով, ճոռը-ճոռը խոսելուց, կուրծք ստեցելուց, բաժակաճառեր լավ ասելուց։ Սա մեր վերջին մարդն է, սա մեր վերջին պատերազմն է, այդ ու վրա եք խաչքաշում, այդ ինչի վրա եք խաչքաշում, այդ ինչ իրանքով եք խաչքաշում մի ամբողջ ժողովրդի վրա, որտև դա ձեռ է տալիս, որտև դա թվում է, թե հայրենասիրություն է, դա հայրենասիրություն չի, դա ապուշություն է, ապուշություն, որի տակ
թաքնված է պարզապես էլեմենտար հարցի, ես ուզում եմ ինչ որ բան փոքեմ։ Դա այնքան խորն է նստած, պարոն Բաբայան, թե կրթական համակարգում, թե եւ այլն, թե մեր մշակույթի մեջ, կարծում եմ դուք կփաստեք, հա, այդ ամեն ինչից ձերբազատվելու հնարավորություն կա, թե ոչ, ցանկություն կամ կա, թե ոչ։ Գուցե ենթագիտակցաբար ցանկություն կա եւ կուզենայի որ նա լիներ ավելի շատ գիտակցաբար։ Վերջ-վերջ պետք է պատասխան տանք մեզ, ինչին ենք մենք հասել։ Ռազմը հայրենասիրական դաստիարակություն, որ հիմա շատ հատարածված Ռուսաստանում ասենք, թե կամ նույն Ադրբեջանում, այն ինչ որ մենք անվանում ենք արմենոֆոբիա, դա հիմնականում իրենց այսպես ասած ռազմը հայրենասիրական դաստիարակությունն է։ Լավ է դա, թե վատա, ահավոր վատա, ահավոր վատա, որտեղ նա էլի փակում այն ամենա կարևոր ուղղությունները, որոնք բերում են երկրի զարգացման, որտեղ ժամերը, որոնք պետք է տրամադրվեին այն առարկաներին, որ դու ուսումնասիրի և խորանայի քո մասնագիտության մեջ, զբաղվում ես մի բանով, որը բացարձակապես իրականում որևէ ազդեցություն չունի, հակառակ հակազդեցություն է առաջացնում, հակառակ դեպքում այդքան մեծ չէր լինի միգրացիան Հայաստանից, մենք այդքան չէինք ուրեմն լցվի սփյուռք այստեղից, որտեղ բոլորը կարծես նույնիսկ գնացողները խոսում են ռազմա հայրենասիրական թեզի մեջ, բայց երբ գործը հասնում է գործի, այո, կոնկրետ այստեղ մենք տեսնում ենք իրական դեմքը, յուրաքանչյուրի։ Ճար ասեմ, թեզան կախը։ Ես կարծում եմ, որ պետք է լինել ավելի պարզ, ավելի հասարակ, ավելի մարդկային, ավելի հողին կպած, ավելի ազնիվ։ Պետք չի փորձել թողնել ավելի լավ տպավորություն, քան դու իրականում կաս։ Պետք է փորձել ավելի լավ անել քո գործը։ Եվ կտեսնենք, որ այս երկիրը կսկսի կամաց-կամաց կանգնել ոտքի։ Մենք հիմնականում փորձում ենք երկիրը զարգացնել լոզունգներով։ Երկիրը այդպես չի զարգանում։ Ամբողջ սովետական միությունը ողողված էր տարբեր տեսակի ուրեմն կարգախոսներով, փլվեց, փլվեց, այնպես փլվեց, որ տեղը չմնաց։ Հիմա փլվում է դրա հետևորդը, որը էլի ողողված է այսօր այդ տեսակ կարգախոսներով։ Իսկ այն երկրները, որոնք պարզապես զբաղված էին իրենց բնակության հետականաշինությամբ և իրենց բնակության կենսական պահանջները բավարարելով, հնարավորություն ստեղծելով զարգանալ, հնարավորություն ստեղծելով կարիերային աճ ունենալ, այսօր աշխարհի հզորագույն երկրներն են։ Ինչպես է դա ստացվում։ Եվ ստացվում է, որ երբ դու արհամարում ես այս մասը, կարևորագույն մասը զարգացման, այս դատարկությունը, վանկումը, դու լցնում ես կարգախոսներով, որտեղ ինչ որ բանով պետք է լցնես։ Շատ պարզ դա երևում է հայերեն։ Այդպիսին է մեր իրականությունը, ցավոք, պարոն Բաբայան, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Մեր դիտողներին հիշեցնեմ, լսեցինք Տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար Ռուբեն Բաբայանին, իսկ մենք շարունակում ենք իրադարձություններին հետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում։